Ասել ես արտահերթ խորհրդարանական ընտրություններ են լինելու։ Ասել ես հոգ ես երթվել։ Անգամ եթե երթված էլ լինեիր, կհավատայինք։ Շատերն ասում են, որ ժողովրդի մի մասին գցել ես հիպնոսի մեջ։ Իսկ գուցե մեր թշնամիները քեզ են հիպնոսացրել մի նոր զենքով, որը դեռևս հայտնի էլ չէ։ Եվս մեկ անգամ կարդանք աշխարհի տիրակալը գիտաֆանտաստիկ վեպը։ Եվս մեկ անգամ դիտենք ֆանտոմաս ֆիլմը։ Գուցե այդ զենքն արդեն ստեղծվել և կիրառվում է քո թիմակիցներիդ ու համախոհներիդ վրա։ Գուցե դու իրոք մեղսունակ չես, այլապես ինչպես տեղավորենք մեր ուղեղներում այն, որ մեր երկրի ղեկավարը ամեն ինչ անում է հոգուտ թշնամու, որ բոլոր հնարավոր ճանապարհներից միշտ ընտրում է վատթարագույնը, որ շարունակ աշխատում է իր ժողովրդի դեմ, և որ այդ երկրի ժողովրդի մի մասը դեռևս անվերապահորեն հավատում է նրան։ Ասել ես, արտահերթ խորհրդարանական ընտրություններ են լինելու։ Փորձեմ քո բառամթերքով հարցնել քեզ. Պարոն, այսինչ, դու նաև ասել էիր, որ մեր երկրում ավելի ճիշտ այն, ինչ թողել ես մեր երկրից, կա 3 միլիոն վարչապետ։ Որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, հենց դա նկատի ունենք, որ այո, Հայաստանում 3 միլիոն վարչապետ կա և ցեզանից յուրաքանչյուրը վարչապետ է։ Հիմա արդեն թիվը փոքրացել է 5000-ով, գումարած ավելի քան 4000-ով, գումարած մոտ 200-ով և էլի մի քանի տասնյակ հազարավոր արտագաղթածներ։ Ես, որպես քո ասած վարչապետներից մեկը, ենթադրենք մոտ 3 տարվային վարչապետության արդյունքում երկրի տնտեսությունը հասցրել եմ կոլապսի, հրահրել եմ պատերազմ և պարտվել, նվիրել եմ թշնամուն հսկայական տարածք մեր հայրենիքից, պատճառ եմ եղել մեծաթիվ զոհերի, թշնամուն եմ հանձնել հսկայական քանակի զենք զինամթեր, ժողովրդին բաժանել եմ 2 հակնդեմ մասերի, ներարկել նրանց մեջ ատելություն, պայքարել եմ ազգային արժեքների դեմ, խրախուսել եմ անբարոյականություն, և այլն, և այլն։ Դու ինձ դարձյալ ձայն կտայիր, գնում ես ընտրությունների որինչ, ինչու ես ծիծաղում քո երկրի ժողովրդի վրա, սա ինչ բարոյականություն է։ Հա, բարոյականություն ասեցի։ Պատերազմի սկզբից առ այսօր անգամ հեռուստացույցի ալիքները թերթելիս, երբ երաշտությունը հնչում, փոխում եմ ալիքը։ Ինչպես ես թույլ տալիս, որ քեզ դհոլ զուռնայով դիմավորեն։ Ինչպես ես ժպտում ու հրճվում, քիչ է մնում քեզ պեսների հետ պարես, պարես անհոգության ճեղքերից նշմարվող զրահաբաճկոնի սիլուետով։ Առողջ առաջնորդը չի կարող այդպիսին լինել։ Հավանաբար այդ զենքը կիրառվել է քո դեմ։ Եվ դու ոչ մեղավոր ես, ոչ մեղսունակ։ Անցնենք քեզ բնորոշ բառամթերքով գլխեղտի թեմային։ Դու պատկերացնում ես ինչ-որ փրչոտ, փողոցային անլվա զրահաբաճկոն հակած գլխեղտի, ախր դրամաչափերի հսկայական տարբերություն կա։ Կամ եթե գլխեղտես, առիթ էր ներկայացել, ինչու չխեղտեցիր գայլերին, գորշ, այլ դաշնակցելով նրանց, պլանավորած պարտության գնացիր, կամ արդեն մոտ 3 տարի ինչու չես խեղտում քո թիմակից գայլերին, որոնք վաղուց լափել են և դեռ լափում են մեր արյունը, թե նրանք քո գլխին հովանոց են պահել, որ դու էլ նրանց գլխին հովանոց լինես, չէ, դու գլխեղտ չես, քո երակներում հավանաբար հոսում է տափաստանային գորշ գայլուկի արյուն։ Մի խոսքով գնում ես ընտրությունների։ Գնում ես ընտրությունները, գնում ես ընտրությունների։ Բայց իմ հարցը հետևյալն է, ինչու չեն պահանջում այդ թվում դուք և խորհրդանական երկրորդ, ինչու չեն պահանջում արտահերթ խորհրդանական ընտրություններ։